Համահոմենենտ մենական 10-րդ մարզախաղերի պաշտոնական մեկնարկը կտրվի հուլիսի 22-ին Հանրապետության հրապարակից։ Այս տարվա խաղերը նվիրված են Հոմընդմենի 100-ամյակին, որ 2018-ին կլինի։ Այդպես որ որևէ աշխատանք, որ անում ենք նվիրված այդ 100-ամյակին, երկու տարի ունենք ընդհանուր բանակում հայրենիքի մեջ, որ այն էլ նվիրված է 100-ամյակին։ Մարզախաղերը ավանդական մարզախաղեր են, որոնք որ ամեն 4 տարին մեկ տեղի են ունենում, և վերջին 3 մարզախաղերը տեղի են ունենում հայրենիքում, Հայաստանի Հանրապետությունում։ Թվով 10-րդ մարզախաղերը Հոմենենտմենի 100-ամյա պատմության մեջ կմնա որպես ամենազանգվածային սպորտային միջոցառում, մասնակիցների թիվը կգերազանցի 1250-ը։ Նրանք լավագույնին կպարզեն 9 մարզաձևում, թիմային մարզաձևերին կմասնակցի մոտ 60 հավաքական։ Նախորդների համեմատ այս անգամ կլինի նաև ֆուտզալի մրցաշար։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության բոլոր այն գերատեսչություններին, որոնք որ իրենց աջակցությունն են հայտնել մարզախաղերի կազմակերպման հարցում։ Հանրապետության վարչապետի կողմից ստեղծվել է միջգերատեսչական հանձնաժողով, որը նախագահել է Սփյուռքի նախարար տիկին Հրանուշ Հակոբյանը, և մեզ բոլոր հարցերում մեծ աջակցություն է ցուցաբերվել մարզախաղերի կազմակերպման և անցկացման համար։ Հայ մարմնակրթական ընդհանուր միության կազմակերպած այս միջոցառումը երրորդ անգամ է անցկացվում Հայաստանում։ Նպատակը մեր երասարտությունը Սփյուռքեն բերել հայրենիք և հայրենիքի մեջ մեր մարզախաղերը կազմակերպել, ոչ միայն մարզախաղերը կազմակերպել, այլ բարեգործական աշխատանքներուն էլ մղվինք, և մեր մարզիկները, մեր պատասխանատուները մտնեն Հայաստանի ժողովրդի հետ աշխատին։ Պատվիրակությունները ժամանել են 19 երկրի 21 մասնաճյուղից։ Ամենաբազմամարդը Ամերիկայի Միացյալ Նահանգների արևմտյան ափն է, իսկ Հայաստանը կունենա 130 ներկայացուցիչ, հիմնականում անհատական սպորտաձևերում։ Տարիքն էլ ունենք 14 տարեկանից մինչև 30-35 տարեկան։ Հոմենենտմենն ունի 2 հիմնական ուղղություն, այն է մարզական և սկաուտական։ Մարզախաղերը սպորտային թևի հաշվետվության յուրօրինակ տարբերակն է։ Հայ մարմնագրթական ընդհանուր միությունը մեծ ընտանիք է, շուրջ 108 մասնաճյուղեր ունի 26 երկիրներու մեջ, և ունի մոտավորապես 26,000 անդամ։ Իր փուն նպատակը հայ երիտասարդներ բարձրացնելն է, լավ քաղաքացիներ և մարզանքի և սկաուտության միջոցով սորվեցնել համակորձակցություն, ղեկավարություն, հանդուրժողություն, իրար հետ աշխատին, նվրումի ոգին, և քալով հայրենիք և իրենց ծառայելը իրենց համար իր նպատակները մեկն է։ Ուրեմն մենք շատ ուրախ ենք, որ այս մեծ թիվով գրծած ենք Սփյուռքեն քալ, հայրենիք, մասնակցիլ ապրիլ հայրենիքի մեջ։ Խոսվեց նաև մարզախաղերի ֆինանսական կողմի մասին։ Կամավոր կերպով մեր բոլոր անդամները, որ մաս են կազմում, կամ այդ շրջանները, որ մաս են կազմում, հայթայթում են այդ ծախսերը, որևէ կերպով կազմակերպությունների վրա ծախս չկա։ Ամբողջ բյուջեն ինքնաբավ է, Հոմենատմենի ներսում հավաքագրված գումարներ են, որոնք որ նաև Հայաստան գալով փորձում ենք այդ ամբողջ գումարները ծախսել Հայաստանում։ Հավելենք, որ մարզախաղերի պաշտոնական մեկնարկի հետ կապված հուլիսի 22-ին Հանրապետության հրապարակում և հարակից տարածքներում 16:00-ից որոշակի սահմանափակումներ կլինեն տրանսպորտային միջոցների համար։ Ռազմիկ Հովանիսյան, Կարեն Պետրոսյան, Մարզական Երկիր։